օրենքն է այդպեսի եւ վճռաբեկ դատանի մոտեցումն է այդպեսի։ Երբ որ գլխավոր դատախազին հարցում են անում, դիմում են գրում, միջնորդում են գրում իր հանձնարարության պատասխանում է որևէ այլ դատախազ, սա նշանակում է, որ սա գլխավոր դատախազի դիրքորոշումն է։ Իրեն ուղղվել է, ինքը հանձնարարել է, որպեսզի պատասխանի։ Ուրեմն երբ որ Դանիել Յունիսյանին պատասխանը տրվել է դատախազի անունից, դիմումը ուղղված է եղել գլխավոր դատախազին։ Պատասխանը նշանակում է գլխավոր դատախազի պատասխանը։ Այսինքն գլխավոր դատախազը հաստատել է, որ ինքը եւս ընդունում է, որ 23 թվականի հրապարակման մեջ հանցագործության հատկանիշներ չի եղել։ Սա առաջինն է։ Երկրորդը Նիկոլ Փաշինյանի Facebook-յան էջում ամսի 4-ին առնվազն 2 հրապարակում կտեսնեք ուղիղ Միքայել Սրբազանի վերաբերյալ։ Շատ ուղիղ հենց իր մասով։ Ամսի 4-ին դատախազությունը միանգամից այդ տեսանյութը փորձել է վեր հանել եւ ուղարկել ոստիկանություն։ Եթե կասեք սա պատահականություն է, եկեք համարենք պատահականություն։ Երրորդ փաստարկը ասեմ։ Գլխավոր դատախազությունը 2018 թվականին գլխավոր դատախազի նախորդ գլխավոր դատախազի գլխավորությամբ կատարել է կոլեգիայի նիստ։ Կոլեգիայի նիստի ժամանակ որոշել են բոլորով միասին, տեղակալներով, վարչապետերով եւ հանձնարարել են բոլոր դատախազներին, որ միջին ծանրության հանցագործությունների պարագայում, երբ որ մինչև 5 տարի ժամկետով ազատազրկում է նախատեսում, իսկ Միքայել Սրբազանին մեղսագրվում է միջին ծանրության հանցանք մինչև 5 տարի ժամկետով ազատազրկում։ Ուրեմն այդ հոդվածներով կալանքի միջնորդությունը ներկայացնել բացառապես այն դեպքում, երբ որ անձը արդեն իսկ կատարել է կալանքի համար անհրաժեշտ գործողություններ, այսինքն արդեն իսկ դիմել է փախուստի, ոչ թե կա հիմքեր ենթադրելու որ փախչի, այլ արդեն իսկ դիմել է փախուստի, արդեն իսկ կրկին նոր հանցանք կա, արդեն իսկ խոչընդոտել է նոր գործի քննությանը։ Հիմա հարց ենք տալիս, ասում ենք ծանոթ եք այս որոշման, ասում են այո, ասում ենք ունեք այդ հիմքերը, ասում են ոչ։ Հիմա ասում ենք բա ո՞նց եք դիմել։ Ձեր համար ձեր գլխավոր դատախազության կոլեգիայի հանձնարարությունն է, որ դուք իրավունք չունեք դիմելու։ Ինչ է խտրական մոտեցում ցուցաբերել, պատասխան չունի։ Հիմա առնվազն այս 3 հանգամանքների համակցությունը վկայում է, որ Սրբազանի նկատմամբ խտրական վերաբերմունք կա, այս խտրականությունը հենց իր հոգևորական լինելով է պայմանավորված, ինչը կտրուկ արգելք է։ Հիմա այս բոլորը վկայում է նրա մասին, որ դատախազությունը իրավական որևէ գործընթաց չի արել, սա ուղիղ հանձնարարության արդյունքում կատարված գործողություն է։